Հայաստան 24-ի եթերում այսօր կփորձենք ամփոփել անցնող 2017 թվականը, բարև ձեզ։ Տարվա կարևորագույն քաղաքական իրադարձությունը բնականաբար ապրիլին տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններն էին։ Այդ ընտրությունների արդյունքում խաղաղություն հիմա կարգախոսով հանդես եկող Հայազգային կոնգրեսը չկարողացավ անգամ հաղթահարել նվազագույն շեմը և դուրս մնաց խորհրդարանից, բայց այնպես էլ չէ, որ որևէ այլ ուժ հաղթեց։ Այդ ընտրություններում հաղթեցին Ավետիք Իսահակյանն ու Մարտիրոս Սարյանը, որովհետև հենց նրանց պատկերով թղթադրամները շատ էական ազդեցություն ունեցան ընտրությունների արդյունքների վրա։ Հետևանքը եղավ այն, որ Սերժ Սարգսյանի ղեկավարած կուսակցությունը խորհրդարանում բացարձակ մեծամասնություն ձեռք բերեց, ինչը նշանակում է, որ հենց Սերժ Սարգսյանն էլ ինքը անձամբ կարող է որոշել, թե ով է ղեկավարելու երկիրը 2018-ի ապրիլից հետո։ Երկրորդ կարևոր իրադարձությունը, որ տեղի ունեցավ 2017 թվականին և շարունակում է տեղի ունենալ ամեն օր, համատարած թանկացումներն են։ Ընդ որում այդ թանկացումները ոչ մի կապ չունեն նոր տարվա հետ։ Դրանք սկսվել են խորհրդարանական ընտրություններից գրեթե անմիջապես հետո, շարունակվում են հիմա, շարունակվում են ամեն օր և հունվարի 1-ից հետո էլ նոր թափ են հավաքելու, որովհետև հարկային և մաքսային դրույքաչափերը էապես փոխվելու են։ Սա բնականաբար հանգեցնելու է բնակչության սոցիալական վիճակի հետագա վատ տարածման և արտագաղթի ծավալների աճի։ Ու հատկանշական է, որ ի պատասխան Սերժ Սարգսյանը առաջ քաշեց 2040 թվականին 4 միլիոնանոց Հայաստան ունենալու գաղափարը։ Սա բավականին տարածված հնարք է։ Երբ Լյուքսեմբուրգի դքսությունը հերթական պատերազմի արդյունքում կորցրեց տարածքների մեծ մասը, այդ դքսության պաշտոնական անունը փոխվեց, դարձավ Լյուքսեմբուրգի մեծ դքսություն։ 2017-ի կարևոր իրադարձություններից մեկն էլ ուսանողների տարկետման իրավունքի վերացումն էր։ Ամեն ինչ բավականին դիտարժան ստացվեց։ Դասադուլ, բողոքի ցույցեր, հացադուլ, հետո իբր քննարկումներ, հանդիպումներ, երկխոսություն, հետո նորից դասադուլ, հետո հացադուլ, հետո նորից քննարկումներ եւ այլն։ Արդյունքը եղավ այն, որ տարկետման իրավունքը գործնականում վերացվեց, ու հիմա արդեն մեր բանակը ամեն տարի մոտ 200 լրացուցիչ զինակոչիկ կունենա։ Թե որքանով կավելանան արտագաղթի ծավալները, հայտնի չէ։ 2017-ը առանձնահատուկ էր նաև այն առումով, որ վերջին 10 տարիներին առաջին անգամ Սևանա լճի մակարդակը չբարձրացավ։ Սա Հայաստանի համար իսկապես ռազմավարական կարևորագույն խնդիր է։ Ռոբերտ Քոչյանի նախագահության 10 տարիների մասին ինչ էլ ասենք, փաստը մնում է փաստ, որ նա Հայաստանի համար մի շատ դրական քայլ այնուամենայնիվ արել է, որոշել է բարձրացնել Սևանա լճի մակարդակը, և 10 տարի շարունակ լճի մակարդակը ամեն տարի բարձրանում էր, մի տարի շատ, մի տարի մի քիչ-քիչ, բայց լճի մակարդակը բարձրանում էր, այսինքն լիճը սկսել էր բուժվել։ Այս տարի դա տեղի չունեցավ, այսինքն լճի բուժման գործընթացը կասեցվեց։ Թե ինչ պատճառաբանությամբ էական չէ, մենք փաստ ենք արձանագրում, հուսանք, որ դա ժամանակավոր էր և եկող տարի չի կրկնվի։ Իսկ տարվա կարևորագույն դրական իրադարձությունը իհարկե Հայաստանի և Եվրամիության միջև ստորագրված համաձայնագիրն էր, համապարփակ և ընդլայնված համագործակցության մասին։ Դրական այն իմաստով, որ Հայաստանը կարողացավ Եվրամիության հետ ինտեգրման հարցում առաջացնել Բելարուսից և Ադրբեջանից։ Մնում է, որ Հայաստանի իշխանությունները համարձակություն ունենան և մինչև վերջ կատարեն այդ համաձայնագրվով ստանձած պարտավորությունները։ Հակառակ դեպքում կստացի, որ մենք ունենք ընդամենը թղթի կտոր, ընդ որում այնպիսի թղթի կտոր, որը մեզ ոչ մի օգուտ չի տալիս, բայց ԵԱՏՄ անդամ երկրներին իրավունք է տալիս
մեր նկատմամբ վերաբերել որպես թշնամական երկրի, մեր նման, մեր նկատմամբ նման վերաբերմունք դրսևորել։ Ինչևէ, հուսանք, որ 2018 թվականին դրական իրադարձություններն ավելին կլինեն և բոլոր կողմերից հնչող հորետեսական կանխատեսումները չեն արդարանա։ Կհանդիպենք։